Մենք նորից ուղի եթերում ենք, մեզ կարող եք տևել Հայելի ակումբի YouTube-յան էջում, իմ հյուրն է ազգային ժողովի падգամավոր, անկախ падգամավոր Գևորգ Պետրոսյանը։ Եվ այսպես ես ինչու հրավիրեցի այս ասուլիսը, որովհետև երեք իր էջում պարոն Գևորգյանը այսպեսի մի լուր տարածել, որ իրեն հրավիրել են ոստիկանություն։ Ես խնդրեցի, որ այդ ծանոթումը բերի, խնդրեմ ներկայացնեմ, թե ինչ ծանոթման մասին է խոսքը։ Ուրեմն պարոն Պետրոսյանին հրավիրել են Երևան քաղաքի ոստիկանության Երևանի քաղաքային վարչություն 2021 թվականի ինչի համար 2021 թվականի հունիսի 1-ին Հայելի.am լրատվականում ձեր տրված հարցազրույցի վերաբերյալ ՀՀ ոստիկանության Երևան քաղաքի վարչության շտաբի հետաքննության բաժանմունքում նախապատրաստվող նյութերի անհրաժեշտությունից ելնելով ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածի 3-5-րդ կետի եւ նույն օրենքի 57-րդ հոդվածի կարգով ձեզ հայտնի հանգամանքների կապակցությամբ բացատրություն ներկայացնելու նպատակով սույն թվականի հունիսի 4-ին ժամը 15-ին դուք հրավիրվել եք ՀՀ ոստիկանության Երևանի քաղաքի վարչության շտաբի հետաքննության բաժանմունք, այստեղ գրած է Ս. Սարգսյանի մոտ, հասցեն եւ հեռախոսահամարը, այսինքն հիմա ժամը քանիսն է, հիմա երկուսն է լինում, 1 ժամից դուք հրավիրված եք այնտեղ եւ պարոն Պետրոսյան, խնդրեմ։ Եվ ես հարգելով ոստիկանության հեղինակությունը, հարգելով ընդհանրապես իրավապահ մարմինների հեղինակությունը, կներկայանամ, իհարկե առողջական վիճակս մի քիչ չի թույլատրում, բայց կփորձեմ ներկայանալ։ Գիտեք խնդիրը ինչումն է, որ այսօր ոստիկանությունը ծառայում է Նիկոլ Փաշինյանի անձին։ Ասենք ես դուք եթե ուշադիր եք տեքստի մեջ, ասում է ձեզ հայտնի հանգամանքների վերաբերյալ բացատրություն։ Այդ ինչ հանգամանք է ինձ հայտնի։ Ինձ այնքան հանգամանք է հայտնի, բայց այդ որ հանգամանքի իրանք ես հիմա կարող եմ չգնալ, իրավունք ունեմ չգնալ, որովհետև ես իրավունք ունեմ քրեական դատավարության օրենսգրքի համաձայն կոնկրետ իմանալ ինչում եմ մեղադրվում, ինչում եմ կասկածվում։ Բայց չի գրած, ձեզ հայտնի ինձ այնքան բան է հայտնի, սկսած նրանից թե արևը որտեղից է դուրս գալու եւ ուրա մայրամուտ մտնում եւ մնացած շատ բաների մասին։ Հիմա ես եթե դա ձեզ հայտնի է, ուրեմն պատկասեք եւ իհարկե ես ենթադրություն ունեմ թե ինչ կարա լինի, բայց ենթադրություններով քրեական դատավարություն չեն իրականացնում, Անժելա ջան։ Ինձ էլ է շատ բան հայտնի իրա Նիկոլ Փաշինի մասին։ Դե իրան կանչել են ինչ Իրան ինչի չեն Նիկոլին այդ քոլին ինչի չեն կանչում ու հարցաքննեն, որ ինքը ասել է, որ մենք ատամները ջարդելու ենք։ Այո։ Հա, ես հարց եմ տալի, արա։ Եթե դուք այդքան օբյեկտիվ հետաքննություն եք տանում, նախաքննություն եք տանում, ինչ եք անում։ Դուք ինչի չեք Նիկոլին կանչում ասում դու այդում ատամներների ջարդում եք ինչ սպառնալի, բայց բռնության կոչերի համար քրեական պատասխանատվություն են սահմանել օրենսգրքով։ Այսինքն, եթե դա ասում է Նիկոլը կամ իր թիմակիցները, որոնք գնում են ստենդեղ ոստիկաններին ահաբեկում են, բռնություն են գործադրում, հոգեբանական եւ այլն։ Հայտնի շիշ բռնողը։ Հա, չգիտեմ ինչ բռնող վերջը։ Հիմա դա սաղ հեչ, բայց Գևորգ Պետրոսյանը, որ Անժելայի հետ զրույցում երևի ինչ որ չգիտեմ որ արտահայտության հետ կապված ես ենթադրում եմ, բայց ես էլի եմ ասում։ Դուք բացատրել եք այդ բառերը։ Այ մարդ ինքը բիջ է, ես ասել եմ։ Ինքը համ բոզա, համ բիջ է Նիկոլը։ Ես ասել եմ, որը ինչ է նշանակում։ Բարձր որակի զազրախոս եւ բանը բիջնել բազմադեմ իդեալազուրկ ճարտախոս։ Ես սա ասել եմ։ Ինքը համ բոզա, համ բիջ է Նիկոլը։ Հիմա դրա համար ինձ կանչում են ոստիկանություն։ Թող բարի լինեն, ուշադրի լինեն, եւ հետո ես դες մի բան ասեմ։ Ես խայտարակ եմ անելու Նիկոլ Փաշինին, այդ թուրքահպատակ անձին, որ ինքը այսօր ասում եմ ոստիկանության համակարգը, Անժելա ջան, ծառայեցնում է բաթառապես սեփական շահերի պաշտպանության ինչ որ միջոցի։ Այսինքն ինքը 100 մետր այս շենքից այն շենքը գնալու համար 2000 ոստիկանա հետը ման տալիս, չգիտեմ, ստեղ այնտեղ քարոզարշավը չսկսած, ինչի՞ չի կենտրոնական ընտրական հանձնաժողով արձագանքում էս ամեն ինչին։ Ով է տեսել քարոզարշավը դեռ պաշտոնապես 7 ամսի 7-ին է մեկնարկում, բանը Նիկոլ Փաշինը կամ Բիջ Նիկոլը
Ինքը ասենք գնում է բան արդեն շրջաներում բաներ է խոստանում, ստեղ ասֆալտ կանենք, այնտեղ այն կանենք, ով է սրա պատասխանատուն։ Թե Բիջ Նիկոլին թվում է, որ Հայաստանը իր հոր Բոստանն է, Արցախի գլուխը կերավ, հիմա էլ Հայաստանի գլուխն է ուզում ուտի, તો ինքը գլուխը պատին է տալու։ Բայց բերելա, չէ, այսօր էլ արդեն։ Արա կամ ասենք ես մի հատ հարց եմ տալել, ասենք հետաքննության մարմին եք։ Չնայած այդ հետաքննիչ ինձ հետ շատ հարգանքով խոսած, ես չեմ կարող շառանել, ես շառանող տղա չեմ Բիջ Նիկոլի նման, բայց ասենք ինչի համար եք դուք ինձ կանչել, եմ ուզում հասկանամ։ Թե ձեզ թվում ես կռահում եմ ինչի համար են կանչել։ Բիջ Նիկոլը այս ընտրարշավի, այս քարոզարշավի ընթացքում իմ ձայնը լրացնելու համար ինձ իբր իր կարծիքով ուզում է վախացնել, չի իմանա, որ ես իր նման չէ, որ չեմ վախենում բերտ նստելուց, եթե անգամ պետք ինձ նստացնեն։ Այդ իհարկե հարցը ով որտեղ կնստացնի, դա չի խնդիրը։ Բայց իրան թվում է, որ ես վախենում եմ դրանից, ինձ ուզում է լրացնի։ Արա ինչի համար ես արտահայտել եմ իմ կարծիքը, падգամավոր իրավունք ունի Սահմանադրության համաձայն արտահայտել իր կարծիքը ազատորեն падգամավորական գործունեության եւ ժամանակաշրջանում եւ դրա դադարից հետո եւ Սահմանադրության 96-րդ հոդվածի համաձայն այ Բիջ Նիկոլ падգամավորը չի կարող հետապնդվել ազգային ժողովի գործունեության շրջանակներում իր արտահայտած կարծիքի համար ինչպես ազգային ժողովի գործունեության ընթացքում այնպես էլ դրանից հետո այսինքն Անժելա ջան ես այդտեղ բոլոր հիմքերը ունեմ պնդելու որ հիմա ինքը քաղաքական հետապնդում է սկսում ես դար հավանաբար ես կդառնամ քաղաքական հալածյալ Այսինքն դուք ասենք բնալու է մի հատ էլ Չէ դե հիմա ինքը ես մի 20 օրն այլ դե էլ ձգի մի ձևով տենանք էլ ինչ ալու բայց ես ինչ ասել եմ իմ ասացի տերն եմ ոչ մի բանի համար չեմ զղջում ես նրան բարոյապես սատկացնելու եմ ես նրան գիտականորեն սատկացնելու եմ ու գցելու եմ մի անկյուն որ կան իրան ողորմություն տան ողորմություն տան ասեն մեղք է սրան մի բան տվեք թող ապրի ջահել տղա է էլի 75 թիվ 1975 թիվ չնայած իր տեսքից 75 թիվը երևում որովհետև տեն մեկ ինչ ձևա ծերացել եւ էդի գիտեք ինչի է տես ծերացել շուտ որովհետև ինքը հասկանում է թե ժողովրդի հանդեպ ինչ մեղք է գործել ու այսօր այդ տղա հասկանում է ինչի մեղք հա չէ ասել են պարկերի մեջ այդ նա այդքան անգրագետ չի այսօր որ նա Անժելա ջան նա այսօր որ հայրենասիրության նշույլ ունենար փոխանակ ոստիկանությանը ազգային անվտանգությանը կենտրոնացնի երկրի անվտանգության ուղղությամբ նա կոնկրետ մարդկանց հանդեպ հետապնդել արա ինձի դու քեզ թվում է որ ինձ էլ կանչեցին ոստիկանություն ես էլ քո նման սփրտա դարապատից է փարա այդ տղա գետինը մտնես դու ամոթ քեզ դու вообще ընդհանրապես հարգանք չունես պետական ինստիտուտների նկատմամբ այս մարդուն մենակ պետքա իր աթոռը պահել Անժելա ջան նրան ոչ մի ուրիշ բան չի հետաքրում ինչ սահմանադրություն ինչ քրեական դատավարության օրենսգիր ինչ քրեական օրենսգիր այդ տղա եթե դու գտնում ես ես քեզ վիրավորել եմ դու իրավունք ունես քաղաքացիական դատավարության կարգով հայց ներկայացնել դատարան Ես էլ կգամ, եթե դատարանը որակի իմ արտահայտությունը որպես վիրավորակ, ես դրա համար պատասխան կտամ։ Բայց դու այսօր իրեն հայտնի հանգամանքների կապակցությամբ հրավիրվում է ոստիկանություն։ Ինչ հայտնի, արա, հիմա ես կարամ չգնամ։ Անժելա ջան, ես նորից եմ ասում, քրեական դատավարության օրենսգրքի համաձայն ես իրավունք ունեմ ոչ թե ես իմ անձը, այլ ընդհանրապես ցանկացած անձ, ով որ հրավիրվում է հետաքննության մարմին, նա իրավունք ունի իմանալ ինչի մեջ է կոնկրետ մեղադրվում։ Ես պարզապես հարգելով կգնամ, դա չի խնդիրը, որովհետև ես փախնելու ոչ կարիք ունեմ, ոչ անհրաժեշտություն ունեմ, ոչ էլ ես փախնող տղա եմ իր նման, որ վազելով մկաննման բան անում, այս պածեստից եմ պածեստ ոստիկանների ուղեկցությամբ։ Բայց ինչի համար են ինձ կանչում։ Ես ուզում Պատի տակով հիշում եք, այս Սյունիքում ասած պատի տակ։ Դե նա միշտ պատի տակի տղա է եղել, Նիկոլը։ Եթե հարցեր կան, խնդրեմ։ Այո, տեսեք Արսեն Թորոսյան բառը մենք չենք փախչելու Հետո մյուս նախարարն էլ ասում է ես ներողություն եմ խնդրել եւ բավարարեք դրանով անգամ այդպիսի բան մշակույթ չկար ես դա եմ արել ինչ կասեք իրենց այսօր էլ ցինիկաբար լկտի ելույթներ են ունենում տղամարդությունից է խոսում ինչ տղամարդ Ինչ տա ես այն օրը ասեցի падգամավորը տղամարդության հետ աներ ցակը դե եկեք բանտիրույթում այս դրսևորումների մասին խնդրել խոսեիք
Շնորհակալություն։ Թորոսյանից ում Ախր այդ Այվանավորը չէ, ախր չի է։ Արսեն Թորոսյանը Իրանից այնքան փոքր բան է ներկայացնում։ Մարդ փոքր բան ներկայացնողը կես միլիարդ գումար դոլար է հապշտակում, հա։ Դե իրավապահ մարմինների այդ ոստիկանությունը թո այդ հետքերով գնա։ Ոստիկանությունը ժամանակ չունի, բայց երբ Հա, բա ինձնով դի զբաղվի եւ իմ նմաններով, բա ի՞նչ պետք է անի։ Հալալա մեր ոստիկանությունը։ Ես անկեղծ ասեմ Անժելա ջան, շատ ընկերներ ունեմ, եղբայրներ ունեմ, շատ չծավալվեմ ոստիկանության հանդեպ, ես որպես իրավաբան միշտ հարգանքս պայել եմ, բայց այս վերջում նորից եմ ասում, ոստիկանությունը վերածվել է Նիկոլ Փաշինի անձնական պաշտպանության մարմնի, պահպանության մարմնի։ Այսօր մեր ոստիկանության օպերատիվ ծառայություններն էլ է երևի էդի իմ հասկանալով բերը զինել իր պաշտպանության գործին այդ նպատակով։ Բայց դու մոռանում ես այդ աղա, որ այսօր ոստիկանությունը ամբողջ երկրի տարածքում մեր անվտանգությունը ապահովելու խնդիր ունի։ Ասեմ Արցախը հանձնեց, հիմա երևի Հայաստանի վրով է մտածում, մեր երկրի վրով է մտածում։ Դրա համար էլ ինքը ծայրաստիճան անհանդուրժողականություն ունի այլախոհների նկատմամբ։ Ես ասում եմ, իհարկե ցանկացած իշխանության համար Անժելա ջան, այլախոհությունը անցանկալի երևույթ է։ Ցանկացած իշխանության համար, կապ չունի, ասենք ով է իշխանության գլխին, ինչքան ամբիցիոզ է ինքը։ Բայց այս տկարամիտի նման բացահայտ անհանդուրժողական թշնամական վերաբերմունք քաղաքական այլախոհների նկատմամբ երբեք չի եղել, հասկանում ես։ Սա ուզում ես հիմա հելեմ իրան գովամնձի կպարգևատրի։ Ասեմ Նիկոլի նման տղա չկա, մեռնեմ իր ջանին, չնայած դրա ջանը մեռնելու չի, դու նա ինձի ոնց է պարգևատրում, ոնց է քրեական հետապնդումը դադարեցնել տալի, արա ամոթ ունեցի, այդ տղա, պետական, ես մի բան ասեմ, չգիտեմ մեր հիմա գործող 7-րդ գումարման ազգային ժողովի լիազորությունները ինչքան կշարունակվի, բայց եթե հանկարծ ինչ-որ մի դեպքով, ինչ-որ մի ճանապարհով շարունակվեց, ես օրենսդրական նախաձեռնություն եմ ներկայացնելու պետական մարմինները սեփական շահերին ծառայեցնելու համար քրեական պատասխանատվություն սահմանելու մասին։ Այսօր Եթե մարդու տեղաշարժը $30,000 է։ Նիկոլ Փաշինը կամ դու որ գնացել ես, արա գնացել Ֆրանսիա խայտարակ եղած եկար։ Ես կասեմ անհոգ եղեք։ Գնացել Ֆրանսիա թքին վրետ, թքին մրին երեսիդ, խայտարակերը, ես ուզեմ որպես Հայաստանի քաղաքացի, ոչ թե հիմա որպես падգամավոր եմ ասում։ Դուք որպես Հայաստանի քաղաքացի, մենք մեր հարկերից այս անպատկառին գումար ենք չէ տալի պետական բյուջեն։ Սա ինչ ծրագիր իրականացրեց Ֆրանսիա գնալով, Բելգիա, Ֆրանսիա։ Սյունիքյան ողջույններ ստացավ վերադարձել։ Այսինքն ինչ է ստացվում։ Մարդը իր համար ֆրֆռում է, գնում իր ծանոնդը ստենդը նշում է, ձեռը հետ խայտարակալում, պետական բյուջենը պետք է իրան վարձատրի։ Ինչի համար արա։ Ես եթե շարունակեմ որպես падգամավոր, որովհետև ասում են որ Փաշինը նաև ծրագիր ունի, այսպես ասած B պլան ունի, որ չէ, որ վիժեցնի ազգային ժողովի ընտրությունները, եթե ես շարունակեմ իմ գործունեությունը, իհարկե չշարունակելու դեպքում էլ ես կարող եմ որպես իրավաբան գիտնական առաջարկություն ներկայացնել, թող արդեն իրավասու մարմինները մտածեն այդ առաջարկությունը կյանքի կոչեն թե ոչ, բայց պետական միջոցները անտնտեսվար օգտագործելու համար քրեական պատասխանատվություն պիտի սահմանվի։ Որովհետև այն խեղճ բանվորը որ գնում քրտինք է թափում, այն խեղճ բժիշկները որ այսօր 2 տարի արդեն տառապում են այս կորոնավիրուսի ձեռը, համարյա 2 տարի է, որ առավոտից իրիկուն քրտնում են ու ոչ մի խրախուսում չեն ստանում։ Դրա այդ մարդկանց աշխատավարձից պահվող եկամտահարկի հաշվին Նիկոլ Փաշինը գնում է իր համար ֆռում է, իր ծնունդի օրով, իր վերածննդի, այսինքն ծննդի չէ։ Գնում իր համար ֆռում, կայֆավատալում, վերջում էլ բերում պետական բյուջեին ծախսա ներկայացնում։ Սրա համար պետք է պատասխան տալ, հասկանում եք, որովհետև առանց այն էլ մեր պետական բյուջեն, քանի որ սուղ է Անժելա ջան, ամեն լուման, ամեն դրամը պետք է հաշվարկված լինի։ Ոչ թե ով ում ֆանտազիան ինչ բրթի կնկան ղրգի ստենդը ֆռալու, աղջկան ղրգի, ինքը այդ զաբարջանա, սրա համար պետք է պատասխան տալ։ Պարգևավճարները մինչ այս պահը չեն դադարել, Գետին եմ մտել, այդ պարգևավճարների կանգնում ասում է, դե սառնարաններ չգիտեմ ինչ չկար, այսինքն հնարավոր չէ այս ընթացքում 8 ամիս։ Նախ ինչ են նախ գաղտնազերծել դիակները։ Ոչ բժշկական բանջարեղենի սարսափելի բան։ Անժելա ջան, ինչ են գաղտնազերծել դիերը։ Հա? Ծնող կա, գիտեք արդեն ուր է հասես խեղճ ժողովուրդը, այդ թքե մերեսից փնթի։
որ ասում ախպեր, մենակ բերեկի մեր երախուն թաղեմ, գոնե իմանամ որտե գնամ ծաղիկ դնեմ վաղը։ Էսա Նիկոլ Փաշինի արածը։ Հələ մի հատ էլ իրան պաշտպանող կար, մի հատ էլ գետինը չի մտնում, հելը ընտրություններով է զբաղվում, ուզում անտրվի նորից, ընդ էլ եթում այդ անգրագետ զանգվածը ծափ են տալի, ասում են Նիկոլ վարչապետ։ Արա ինչ վարչապետ, ինքը վարչապետ էր։ Եթե ինքը իսկապես վարչապետ էր, այն վարչապետը, որ Հայաստանի Սահմանադրության համաձայն պետքա գործի իշա Հայաստանի Հանրապետության, եթե ինքը այդ կարծիքին էր, որ ինքը գործում է իշա Հայաստանի Հանրապետության, ինչի հրաժարական տվեց։ Հա, ես ինչ տուն-տունիկ ես խաղում, արա ինչ ես անում։ Այդ քոլ, դու տուն-տունիկ ես խաղում, արա դու հրաժարական ես տալի, նորից տեխնացիոն ես դնում, առաջադրվել հավակնություն ունի, որ 60% այդ ամոթ չունես, դու ինչ 60%, դու օբյեկտիվ ընտրության դեպքում ստի 5% չունես, արա այ Նիկոլ։ Ես չգիտեմ, Անժելա ջան, ճիշտ ասած ասում եմ առողջական վիճակս է չի ներում անդադ դամ հարցազրույցի, բայց չեմ էլ կարող լռեմ, հասկանում ես, սա մեր պետությունն է կործանվում։ Արա դու ամոթ չունես, որ դու այսօր գնում ես քո ծնունդը նշելու այդ գումարներով դու քանի ներողություն եմ խնդրում հաշմանդամ երեխու կարող էիր հատկացնել, որ ասենք թե վիրահատություն արվեր կամ չգիտեմ օրգանի փող պատված, ես չգիտեմ, այդ բժշկական բան չեմ կարող ասել, այս մասնագիտական կարծիք, բայց այդ խեղճ երեխեք նրա գնացել են այս հողի վրա կռվել են, այ զզվելի։ Իսկ դու հենց գալի ասում ես, բանա, ես հպարտ եմ, որ մենք պարտվել ենք, ինչի վրա ես հպարտ, արա է։ Այդ հարցեր ունեք ասել։ Գերիների հետ կապված, հա, տեսեք 60 գերի հրադադարից հետո հանձնեց Արցախից, այստեղ էլ հիմա 6 գերի, 2 մահեր սահմանը։ Այսինքն սա հստակ է, որ բանակի ավիրման, լուծարման կոնկրետ քայլեր են գնում։ Նայեք, ինքը անգամ գերիների փոխանակման հարցում այդքան գրագիտություն եւ ամոթ չուներ։ Նա ինչի հանձնեց Հայաստանի տարածքում, հիշում եք, այն երկու բանը, դատապարտյալը որ կային, որ քրեական հետապնդում էր հարուցված։ Արա դու դրանց փոխանակիր մեր գերիների հետ։ Ու հիմա դու ոչ միայն ինքդ գերեվորսությամբ չես զբաղվում, մի հատ էլ թողում ես որ կան Հայաստանի սուվերեն տարածքում, արա, այդ քննի, կան Հայաստանի սուվերեն տարածքում գերի տանեն։ Հենց հիմա ես արդեն ես չգիտեմ որերորդ անգամ եմ կարդում այնքան Պարոն Աթարյանը տարածել, որ փաստորեն, տեսեք, ադրբեջանցիները Գեղարքունիքում մեքենաները կանգնեցնում են, անգամ փորձում են խուզարկել հայերի մեքենաները։ Ըստ Թաթոյանի հայտարարությունը վերաբերում է Գեղարքունիքի մարզի վերին շորժա, ներքին շորժա, Նորաբակ, Կոտ գյուղերում սահմանային բնակիչների իրավունքների խախտումներին։ Այս բանը մի քանի 2-3 ժամ առաջ է տարածվել։ Անժելա ջան, անկեղծ եմ ասում, այլևս ես համբերություն չունեմ, սա ամբողջ ազգին, այս Նիկոլը սարքեց խելագար, գիժ սարքեց իրա նման, ամբողջ ազգին նմանացրեց իրան։ Այմարդ պարզ չի, որ Հայաստանը հանձնի, ինչ Երևանի մասին է խոսքը, Անժելա ջան։ Այդ թուրքը, որ եկավ հասավ Երևան, այդքան մեծահոգյա, որ չեթա աշտարակ։ Այդքան մեծահոգյա, որ աշտարակից հետո աբարան չեթա, որ չեթա Վանաձոր, որ չեթա Կալինինո, Տաշիր, ինչի մասին է խոսքը։ Այսինքն ստեղ Հայաստանը հանձնելու միտումնավոր ծրագիր է կենսագործում։ Եվ մեր նմաններին էլ, որ ելում ենք ազգի համար, պետության համար խոսում ենք, կանչում են ոստիկանություն։ Արա այդ աղա, լսը ես այդքան ոստիկանություն։ Մտքովդ չանցնի, որ դրանով ինձ լռեցնելու ես խոստացել էի քաղաքականությամբ չզբաղվել, դուրս գալ։ Հա, բայց ես իմ կարծիքը արտահայտելու համադրական իրավունքից եւ չեմ կարող ես հետ կանգնել, ոչ էլ նաեւ пассив կրավորական դիտորդի կարգավիճակ ընդունել, երբ որ երկիրը հանձնվում։ Ստեղ հասկանում եք, շատ ավելի գլոբալ հարցեր են։ Ես ոչ մի քաղաքական ուժի մեջ չկամ, ոչ մի ցուցակի մեջ չկամ, ոչ մի քաղաքական ուժի չեմ սպասարկում, այ քոլ, Նիկոլ։ Բայց ես արդեն էլ չեմ կարա չզբաղվեմ։ Չնայած առողջական վիճակս շատ վատ է, բայց ես ինչքան կարող եմ իմ առողջությունը ների, ես զբաղվելու եմ, ես պայքարելու եմ, որովհետև Անժելա ջան, սես չի լի։ Հասկանում եք, ժողովուրդը քեզ չի հասկանա, ինձ չի հասկանա։ Կասես դուք այն ամենանեղ պահին այն կներեք ժողովրդական ինքը թուրքամետ է, չէ՞, մաջալին թուրքական տերմին է դա, բառը, այնտեղ մաջալին կասի դուք հելա գնացիք։ Բա ով մնաց մեր հետ։ Այսինքն ես հիմա արդեն վերադարձ եմ ուզում կատարել իմ հայտարարությունից, որ ես պետք է զբաղվեմ քաղաքականությամբ, որովհետև նորից եմ ասում, ես մտածում եի, որ ամեն ինչ հանդարտ կանցնի, որ Նիկոլը կհաշտվի իր ոչնչության հանգամանքի հետ
Եվ հանգիստ կթողի ժողովրդին, բայց այս մարդը ամեն օր մի ընդդիմադիր է ձերբակալել տալի։ Արա, ել եմ ասում, այ տղա, ես էս այդ մեմ ոստիկանություն, Նիկոլ։ Հələ տենամ ինչ են ասում ընդ։ Էդի թող խնդիր ես չունեմ Անժելա ջան, ես պատրաստ եմ բերտել նստել, գաղութել նստել, ես այդեն տոթո ինքը, ես մենակ իրան խնդրել եմ Նիկոլին։ Արա ասել եմ, մենակ մի հատ բան եմ քեզ խնդրում, որ նստելու ենք նույն կամերան գնանք, էլ ինչ կլինի, խնդրում եմ, Նիկոլ, խնդրում եմ քեզ։ Մեռնեմ ես քո մախտար ջանին։ Նստենք իրար հետ մի հատ կամեր, էլի ինչ կլինի։ Եթե նստելու ենք իրար հետ նստենք, բայց ես անենց արար չեմ կատարել որ նստեմ։ Իհարկե թող իրավապահ մարմինները որոշեն։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ կարող եք ասել ընտրության հետ կապված, 10 քանի օր է մնացել, ինչու պիտի գնան ընտրության, ում պիտի ընտրեն եւ նրանք որ ովքեր այս ամեն ինչից հետո շարունակում են, հա։ Կամ հələ ես հիմա կպատասխանեմ Անժելա ջան։ Ասում է ժողովուրդը ապրելու իրավունք ունի։ Արա այ անգրագետ։ Ապրելու կյանքի իրավունքը սահմանադրությամբ է իր աշխարհում։ Դու դի որպես մատուցում ես բանի, սկուտերի վրա լավություն արա։ Այ անգրագետ։ Այ Նիկոլ։ Այ բիջ, այ բոզ։ Դու դա որպես լավություն ես ներկայացնում ժողովրդին։ Այսինքն այն ինչ որ սահմանադրությամբ եւ մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրով երաշխավորված է որպես մարդու բնական իրավունք, սա լավություն որպես վաճառում, ասում եմ կյանքի իրավունք ունեք ապրելու։ Տոլավ է արա։ Իսկ ձեր հարցը ընտրությունների հետ կապված, այո, ուրեմն ես վստահ եմ, որ Քոլը, Նիկոլը բանը ինքը կեղծելու է ընտրությունները, որովհետեւ ինքը շատ լավ հասկանում է որ եթե ասենք ես ինչ որ չգիտեմ ինչա մտածել ինչ հոդված են ուզում վրես դնեն, այդ հոդվածով ասենք կարող է 2-3 տարի նստել ինքը 20, այ ես բացատրել ես խնդիր չունեմ, բայց ինքը 20 տարի է նստելու։ 25 տարի առավելագույն պատժաչափով նստելու է, որը իշխանությունը փոխվեց, ինքը 25 տարի շարունակելու է, դե քանի որ կամ էլ ցմահ դատապարտվելու է։ Դե քանի որ մահապատիժ չկա գործող քրեական օրենսդրության համաձայն, հա, ցմահ ազատազրկման, բայց այնտեղ մենք որ իրար հանդիպենք շատ հզոր անելու, շատ ուժեղ, շատ լավ հանդիպում անելու է։ Ասենք գիտեք ինչ, բանը։ Ես էլի եմ ասում, հորդորում եմ մեր քաղաքական ուժերին, որ չգնան ընտրությունների, բոյկոտեն, բոլորը միավորվեն, սրանք վռնդեն այդ շենքից։ Բայց եթե գնալու են, ես խնդրում եմ մեր համակարգացիներին, ճիշտ է հիմա քարոզարշավ չի, ես էլ իրավունք չունեմ քարոզանել, բայց իրանք հարգեն Հայաստանի Հանրապետության պետական շահը, հարգեն ժողովրդի շահը։ Հիմա ես որ ասեմ բան, այս այդ Նիկոլը եմել կասի գործ հարուցեք բանի, ապօրինի քարոզությամբ զբաղվելու համար։ Չնայած ինքը արդեն վաղուց է սկսել։ Կարող եք չի հայտնել։ Ինքը ես կարող եմ իմ կարծիք հայտնել, բայց քարոզություն չեմ կարող անել։ Ես հարգում եմ ընտրական օրենսգիրքը, բայց Նիկոլը արդեն մի ամսից ավել է քարոզչությամբ է զբաղված։ Ես այն օրն ասի, բա ուր է մեր կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Հա? Ինչի՞ չի արձագանքում։ Հիմա էլ որպես տեխնացու է գրանցված։ Ինչի՞ է կամ երեք դրա խայտարակ ելույթը դուք լսեցիք Փարիզում, երեք չի առաջանում։ Խայտարակ ելույթ։ Դա նա ոնց որ ասենք կաչագար ելույթ ունենար։ Ինչ վարչապետ, ինչ պետության ղեկավար։ Հիվանդացել եք, էլի ասում եմ վատ եք։ Նա որպես կաչագար խոսած։ Հասկանում եք, ես ոչ թե ասենք հեգնում եմ կաչագարի աշխատանքը, բայց իր մակարդակը դա կաչագարի մակարդակ էր։ Էլ եմ ասում, նման անգրագետ, խայտարակ ելույթ, հետո հավանաբար ինչ որ հավանաբար հաստատ չասեմ, ինչ որ բաները ազդեցության տակ էր, երևի լավ խմել էր, որ ռիսկավորվել էր։ Եթե միայն խմել բավարարվեն լավ է։ Հիմա տեսեք։ Դե հիմա ես չգիտեմ ինքը ինչով է բավարարվում։ Պարոն Պետրոսյան, քիչ առաջ հատապ տարածեցին Վերի Շորժայի սարերում ադրբեջանցիները սկսել են տեխնիկա աշխատեցնել, ճանապարհ բացում, որպեսզի դիրքերից դիր կարողանան մեքենայով անարգել ասեն։ Պատկերացրեք, մտան Գեղարքունիք։ Վերի Շորժա համայնքի ղեկավար Արտյոմ Երանոսյանը Փաստինֆոյի հետ զրույցում ասել է, որ նկատվում են աշխատող տեխնիկաներ, որոնք ադրբեջանական զինուժի շարժումը կազմակերպելու համար շինարարություն են սկսել։ Մինչ վերջերս տեխնիկա չէր նկատել, իսկ հիմա ադրբեջանցիները մեքենաներով սարի լանջով շարժում։ Սարի դոշի շարժ կա, տրակտոր են աշխատացնում, դրանք շատ լավ տեսնում ենք, մինչև դա չէր երևում ադրբեջանցիները տեխնիկային աշխատացնում իրենց համար ճանապարհ բացում, որպեսզի դիրքերից դիր կարողանան մեքենաներ անարգել անցնել, մինչև այսօր մեքենան իրենց
Պոստերը մոտիկ են, այս մեջբերում է հայր խոսքից, այնքան էլ հեռու չեն, 500 մետր, 1 կիլոմետր, որտեղ իրենց հարմար է ընտրել են ու պոստերը դրել են, խնդրեմ, այսինքն մտնում են շատ հանգիստ, մտնում են Գեղարքովիկ, այս չգիտեմ ինչի, Թուրքը, եւ օրինակ այս վիժվածք ինչ որ մի հատ ուսապար կանոնով Վահագն Ալեքսանյան, այսօր ցինիկ, տխմար բաներ էր, հա, ինչ որ դուրս տալիս, որ ընկերը այս են մարդնա, որ հայտնի է ընդհանրապես պատմությանը ալյուր գողանալով, բարեգործական ալյուր, մի մեքենա բարեգործական ալյուր է գողացել, հետո ստիպել են հետ ավերադարձել։ Նրանք մեզանից գող ու ավազակ սատանաներից կազմված։ Ցավը տանը մենք նրանք մեզանից մեր անդորն են գողացել, մեր խաղաղությունն են գողացել, մեր երջանկությունն են, մեր երեխեքին են տարել, ինչ ալյուրի մասին է խոսքը։ Ալյուրը ամենաէժան բանն է, որ նրանք Հիմա ես նորից եմ ձեզ ասում։ Անժելա ջան, ես նորից եմ ասում։ Թուրքը ի տարբերություն Նիկոլի ինքը շատ հավակնոտ է հողի նկատմամբ։ Նիկոլը հողի նկատմամբ սեր չունի։ Նիկոլը սեր ունի, ասենք, խմի նստի սամալյոտ, չգիտեմ ինչ, իր ընտանիքի իրեն կեցավայրում շքեղություն, արախ քաշող սարքե։ Նիկոլը հողի նկատմամբ սեր չունի։ Ես ասեմ, դուք ինչ եք կասկածում, այդ որ ասում են մնաց 18 օր։ Այսինքն մենակ հայ մարդուն չի ատում։ Չէ, որ ասում են մնաց 18 օր, մնաց 17 օր։ Արա այդ օրերը հենց լրանա արդեն Թուրքը գալու է Երևան հասնի։ Ես չեմ հասկանում այս ընտրապայքարի մասնակիցներին, հա, ճիշտ է, ես երբեմն նաև լայքում եմ, որովհետև ես էլ եմ ուրախանում այն գաղափարից, որ այո, Նիկոլին մնաց մի քանի օր, բայց եղբայր ջան, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, երկիրը մանրից տալիս է այս մարդը, ինչ եք ուզում։ Թուրքը ինչ արա թուրքը, չի ասենք Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի օրոք թուրքը կարար էր Հայաստանի սարերով ֆռար։ Մերոնք էին պետք եղած ժամանակ սահմանը հատում էին, լավ էլ ուրախ հետ էին գալի։ Էս ինչ վիճակ է։ Դու սա երկիրը հանձնել ես աճուրդի ես հաներա քո պաշտոնի վրա, այդ տղա։ Քոլ, Նիկոլ ավել ճիշտ։ Մի խոսքով ես կոչ եմ անում մեր ժողովրդին ժամ առաջ կներեք այդ արտահայտությանս համար, բայց ուշքի գար, որովհետև մարդիկ կան այսօր հələ ասում են Նիկոլը ինչ մեղավոր է, որ արա ով է մեղավոր, ես եմ մեղավոր, թե դուք այդ զոհերի համար։ Այդ խեղճտղեկի մարմինները այդ գետինը մտնեք դուք։ Ամիսներով պահել եք պարկերի մեջ, ապրանքա հետի ինչ է արա, գետինը մտնեք դուք։ Այսքանից հետո Նիկոլը պետք է հրաժարական տա ռադը քաշի այդ Հայաստանից։ Ոչ թե անտիմադիրների հետևից հետապնդում սկսի, ընտրական գործընթացի մասնակցի, ցուցակել առաջի համար։ Դու գետինը չես մտնում, կամ այդ ինչ դերասանություն է, այլ եմ ասում, Անժելա ջան։ Եթե դու հրաժարական ես տվեցես ցուցակի առաջի համար, կամ вообще չես մասնակցում ընտրություններին։ Այդ աղա, եթե դու գտնում ես, որ դու ես երկրում անելիք ունես, ինչի՞ հրաժարական տալի։ Հետ պետական բյուջեն այդքան շռայլա, որ մի քանի միլիարդ դրամ դիմա այս ընտրությունների վրա փոխանա, մանավանդ գիտեք կենտրոնական ընտրական հանձնաժողովներ հայտարարեց, որ քանի որ աննախադեպ քանակի քաղաքական ուժերի մասնակցություն կա, ընտրությունների ծախսը ահռելի լինելու, աննախադեպ քան ծրագրված է եղել ընդհանրապես նախկինում պետական բյուջեով կամ նախկին ծրագրերով։ Արա ինչի համար դու այս օինը սարքեցի։ Այդ աղա այ հիմարի մեկը դու հրաժարական տայիր, ուրիշ վարչապետ ընտրվեր, հա, ազգային ժողովի կողմից, եւ այդ վարչապետը այս երկիրը խելքի բերեր թեկուզ 1 տարով, այսպես ասած, իհարկե ցիբան օրենքով նախատեսված չի, ես փոխաբերական իմաստով եմ ասում, անալոգիայի կարգով փորձաշրջան սահմանվեր, 1 տարում տեսնենք, եթե այդ մարդը երկիրը խելքի բերում է, չէ, նոր այդ ժամանակ անենք ընտրություններ։ Բայց դու հիմա այլ գետինը մտնես դու, գնում ես շրջաններ, անես բաներ է խոսում, ծափ են տալի, արա ինչի համար եք ծափ տալի։ Ես չէ, բայց Անժելա ջան, անգամ ես վատ եմ զգում որպես հայ, ոչ թե որպես падգամավոր եմ ասում։ Ես որպես հայ վատ եմ զգում, որ մեր երկրում կա թեկուզ մի քաղաքացի, որը ծափարում է Նիկոլ Փաշինին, որը ծափարում է մի մարդու, որ մեղավոր է 7000 երեխեքի մահվան մեջ, անմեղ երեխի, դե ես 7000 են ասում, հիմա ես որ մի մարդ, որը մեղավոր է 10 քանի հազար մարդու հաշմանդամության մեջ, որ այդ մարդկանց ճակատագիրը անորոշ է, մի մարդ, որը մեղավոր է 3000-ից ավել անհետ կորածների ու ռազմագերիների ում համար եք ծափ տալ, яра ամոթ չունեք դուք, դե գնացեք ծափ տվեք։ Շնորհակալություն։ Իմ հյուրներ ազգային ժողովի падգամավոր Գևորգ Պետրոսյանը, ով հրավիրված է ոստիկանություն, հենց այստեղ
ինչ արտահայտություններ անելու համար։ Բայց մենք կապի մեջ կլինենք եւ կտեղեկանանք, թե ինչ ընթացք ստացավ։ Շնորհակալություն։ Ինչ որ ասել եմ, լավ եմ արել, պնդում եմ, էլի եմ ասելու։ Թող ինչքան ուզում եք կանչեմ ոստիկանություն։ Շնորհակալություն։ Մնացեք մեզ հետ մի քանի րոպե։